Միլլի Մեջլիսի ոչ իշխանական համարվող պատգամավոր Գուդրատ Հասանգուլիևը հանդես է եկել աղմկոտ հայտարարությամբ, ըստ որի որոշ ուժեր պատգամավորների միջոցով Ադրբեջանում անկայունություն են սադրում։ Ակնարկն ամենայն հավանականությամբ ուղղված էր իշխող կուսակցության գործադիր քարտուղարի տեղակալ Սիավուշ Նովրուզովին, որը մի շարք նախկին նախարարների մեղադրել էր ընդդիմությանը ֆինանսավորելու և կառավարող վերնախավի հետ կապերը խզելու մեջ։ Նովրուզովի հայտարարությանն արձագանքեցին կրթության և տրանսպորտի նախկին նախարարներ Մարդանովը և Մամեդովը, հավաստիացնելով, որ հավատարիմ են համազգային առաջնորդ Հեյդար Ալիևի քաղաքականությանը և պաշտպանում են նախագահ Իլամ Ալիևի ուղեգիծը։ Հաջորդեց գլխավոր դատախազության հայտարարությունը, որով այդ կառույցը փաստացի հեղինակազրկեց իշխող կուսակցության գործադիր քարտուղարի տեղակալ Նովրուզովին և տեղեկացրեց, որ չի ուսումնասիրում նախկին նախարարներին կոռումպացիայի մեջ մեղադրելու մասին նրա հայտարարությունները։ Սա չափազանց ուշագրավ է, որովհետև Նովրուզովի հայտարարությունից հետո տպավորություն կար, թե իշխանությունն այդ ձևով հարձակման է անցնում նախկին նախարարների դեմ։ Դատախազության հայտարարությունը ցրում է այդ տպավորությունը։ Ինչ է կատարվում Ադրբեջանում, մնում է միայն ենթադրություններ անել։ Ըստ երևույթին իշխող կուսակցության ներսում առաջացել են խմբավորումներ կապված եկող տարի սպասվող խորհրդարանական ընտրությունների հետ։ Ադրբեջանում գործում է միայն մեծամասնական ընտրակարգ և պատգամավորական տեղերը խստագույնս քվոտավորված են։ Վերջին 15 տարիներին խորհրդարանի կազմը գրեթե փոփոխության չի ենթարկվել։ Պատգամավորներ կան, որ պաշտոնավարում են նույնիսկ Հեյդար Ալիևի ժամանակներից։ Միլլի Մեջլիսը փաստացի պետական կառավարմանը ոչ մի մասնակցություն չունի։ Այս իրավիճակում բնականաբար ծագում է հաջորդ խորհրդարանում աթոռ ապահովելու խնդիր։ Ոչ ոք չգիտի, թե վերջին պահին ինչ որոշում կարող է ընդունել Իլհամ Ալիևը։ Այս առումով ուշագրավ տեսակետ է արտահայտել իշխող կուսակցության երկարամյա գործիչ, ներկայումս փոխվարչապետի պաշտոն զբաղեցնող Ալի Հասանովը, հայտարարելով, թե մի օր մենք բոլորս էլ հրաժարական ենք տալու։ Կարելի է ենթադրել, որ իշխանության ներսում քննարկվում է խորհրդարանը թարմացնելու հարցը, ինչը տրամաբանորեն անհանգստացնում է Միլլի Մեջլիսի հնաբնակներին։ Ադրբեջանում պատգամավորի պաշտոնը ենթադրում է նաև որոշակի բիզնես քվոտաներ։ Խոսքը վերաբերում է նաև այս կամ այն տեղաշրջանում վերահսկողությանը։ Զրկվել պատգամավորի պաշտոնից նշանակում է կորցնել այդ ամենը։ Ադրբեջանը հայտնվել է բարդագույն մարտահրավերի առջև։ Միջազգային կառույցները հետևողականորեն դնում են քաղաքական համակարգի նորացման և ազատականացման պահանջ։ Արտաքին աշխարհում մեծ է մտավախությունը, որ իշխանության հետագա կենտրոնացումը կարող է հանգեցնել բողոքի զանգվածային ցույցերի, նույնիսկ քաղաքացիական պատերազմի։ Իշխանությունը, սակայն, բարեփոխումների գնալու ոչ մի մտադրություն չի ցուցաբերում։ Ավելին, տեղեկություն է տարածվել, որ Բաքվի քաղաքապետարանը որոշել է վերանորոգման բարեկարգման աշխատանքներ սկսել Մահսուլ մարզադաշտում և Հարակից տարածքներում։ Դա միակ վայրն է, որտեղ իշխանությունը վերջին տարիներին ընդդիմությանն արտոնում էր անցկացնել հանրահավաքներ։ Կարելի է վստահաբար ասել, որ Բաքվի քաղաքապետարանի այդ քայլը համաձայնեցված է Իլհամ Ալիևի հետ և նպատակ ունի ընդդիմությանը զրկել հանրահավաքներ անցկացնելու վերջին հնարավորությունից։ Գարնանը նույն տեղում ընդդիմությանը հաջողվել էր հավաքել 10,000-ից ավելի ցուցարար։ Դա վերջին տասնամյակում Ադրբեջանի ընդդիմության կազմակերպած ամենազանգվածային միջոցառումն էր։ Ընդդիմությունն անոնսավորել էր, որ աշնանը կշարունակի հանրահավաքների շարքը, նպատակ ունենալով հասնել ավելի մեծ կոնսոլիդացիայի։ Մահսուլ մարզադաշտի փակումը հետապնդում է ընդդիմության ծրագիրը ձախողելու նպատակ։ Ալիևը փաստացի հասկացնում է, որ բարեփոխման և ազատականացման ոչ մի հորդոր չի ընդունում։ Դատախազության միջոցով ինդուլգենցիա շնորհելով նախկին նախարարներին նա ցույց է տալիս, որ մեծ գործարքը տեղի է ունեցել։ Չզոհացվել է ընդդիմության խոշոր չափերով ֆինանսավորման վտանգը։ Այս դեպքում, սակայն, բաց է մնում մի հարց, իսկ ինչ անել իշխող կուսակցության ներսում ընդդիմադիր կեցված կունեցող գործիչների հետ։ Հեռացնել կուսակցությունից, գործի դնել նրանց դեմ ունեցած կոմպրոմատները, թե պայմանավորվել։ Որ տարբերակը կընտրի Ալիևը։ Մեծ է հավանականությունը, որ կընտրվի աղբը տնից դուրս չտանելու տարբերակը և սպասվող խորհրդարանական ընտրություններում ամեն ոք կունենա իր բաժինը։
Խնդիրն այն է, սակայն, թե ներկա պայմաններում Ալիևին կհաջողվի անցնցում խորհրդարանական ընտրություններ անցկացնել։ Այս հարցում շատ բան կախված կլինի արտաքին շահառուների կեցվածքից։ Ռուսաստանի ուղղությամբ խնդիր չի լինի, իսկ մյուսները… Նյութի աղբյուր payzain.com Ինչի համար է Ռուսաստանը նախաձեռնում ՀԱՊԿ-ի հետ գործակցության նոր աստիճանակարգի ներմուծումը։ Դա պարզապես քարոշչական տիրույթում կամ հոգեբանական տիրույթում գտնվող քայլ է, թե Մոսկվան պատրաստվում է այդ թեմայով հաղորդակցվել որևէ պետության հետ։ Օրինակ, կարող է այդպիսի պետություն լինել Իրանը կամ Թուրքիան։ Դիտարկվում է իհարկե նաև Ադրբեջանը, առավել ևս, որ նախորդ տարի օգոստոսին ադրբեջանցի պատգամավորներն ու մամուլը Պուտինի հետ Ալիևի հանդիպմանն ընդառաջ փորձեցին շոշափել այդ թեման, բայց ավելի բարձր պաշտոնական մակարդակով Ադրբեջանը ՀԱՊԿ-ի հարց չի շոշափել։ Ռուսաստանն էլ ադրբեջանցիների այսպես ասած հետախուզությանը չտվեց լուրջ արձագանք։ Այստեղ ակնառու է, որ կա Հայաստանի խնդիրը, բանն այն է, որ գործընկերոջ կամ դիտորդի կարգավիճակ որևէ երկիր կարող է ստանալ ՀԱՊԿ բոլոր անդամների համաձայնությամբ։ Ըստ այդմ, եթե Ադրբեջանն իրապես ունի այդպիսի ցանկություն, ապա պետք է լինի Հայաստանի համաձայնությունը։ Հասկանալի է, որ Հայաստանը չի տա ՀԱՊԿ-ում Ադրբեջանին որևէ կարգավիճակ տալու համաձայնություն, բայց այստեղ նաև կարելի է թերևս քննարկել մի հարց. Հայաստանը պետք է մերժի կտրականապես և միարժեք, թե պարզապես կարող է դնել պայմաններ, որոնք բավարարելու դեպքում Հայաստանը կարող է հավանություն տալ Ադրբեջանին ՀԱՊԿ կարգավիճակ տալուն։ Օրինակ, Հայաստանը կարող է դնել 1994 թվականի հրադադարի համաձայնագրի այսպես ասած վերաթարմացման պայման առավել խիստ և կոնկրետ պատասխանատվությամբ, երբ ամեն օր մի կրակոցի համար կսահմանվի պատասխանատվություն։ Միաժամանակ դրա համար էլ իհարկե հարկ կլինի ձևավորել հրադադարի վերահսկողության և հետաքննության մեխանիզմ։ Այդպիսով Հայաստանը կարող է դնել փոխկապակցված շատ հստակ պայմանը 1994 թվականի համաձայնագրի թարմացում նույն կազմով և 2016 թվականի Վիեննայի և Սանկտպետերբուրգի օրակարգի իրագործում հրադադարի խախտման դեպքում շատ կոնկրետ պատասխանատվությամբ։ Դրանից հետո Երևանը կարող է տալ ՀԱՊԿ-ում Ադրբեջանի որևէ կարգավիճակի հավանություն, բայց դարձյալ պայմանով, որ խախտման դեպքում Բաքուն զրկվում է այդ կարգավիճակից։ Կգնա դրան Ադրբեջանը։ Իհարկե ոչ, բայց որևէ այլ պարագայում բացառվում է, որ Հայաստանը գնա Բաքվի որևէ մասնակցության հավանություն տալու։ Ամբողջ հարցն իհարկե այն է, թե արդյոք Բաքուն կամ Մոսկվան լրջորեն խորհում են ՀԱՊԿ-ում կարգավիճակի շուրջ։ Սա մեղմ ասած կասկածելի է, մի շարք ռեգիոնալ և աշխարհակաղակական պատճառներից ելնելով։ Ըստ ամենայնի, Ադրբեջանն այդ հանգամանքը փորձում է օգտագործել թե Մոսկվայի, թե Արևմուտքի, թե Իրանի և անգամ ավակ եղբոր Անկարայի հետ որոշակի առևտրի ունեցած լրջագույն հարցերը քննարկելու համար։ Դրա մասին է վկայում նաև Ռուսաստանի արձագանքը, որը բավականին պասիվ է թերևս լավ պատկերացնելով, որ ՀԱՊԿ-ում Բաքվի կարգավիճակն ամենևին լուծում չէ այն աշխարհակաղակական խնդիրների համար, որ Մոսկվան ունի Բաքվի ուղղությամբ։ Այդ պայմաններում Երևանին անշուշտ պետք չէ ասել ավելին, քան պարզապես բացառելը, որ Ադրբեջանը կարող է ստանալ Հայաստանի հավանությունը։ Եթե բանը կհասնի դրան առարկայորեն, ապա այդ ժամանակ իհարկե Հայաստանը կարող է դնել իր պայմանները։ Առանձին հարց է Թուրքիայի պարագան, թեև իհարկե այստեղ էլ խիստ կասկածի տակ է, թե արդյոք ՆԱՏՕ-ի անդամ Թուրքիան կգնա ՀԱՊԿ-ում որևէ կարգավիճակ ստանալու իրական գործընթացի և բանը կհասնի Հայաստանի հավանության։ Բայց այս դեպքում էլ, եթե բանը հասնի դրան, Երևանն անշուշտ ունի Անկարայի առաջ դրվելիք հստակ պայմանների բավականին մեծ ընտրություն։